Քաղաքական վերլուծաբան, միջազգային եւ անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի ղեկավար Ստեփան Սաֆարյանի համոզմամբ 2017-ի խորհրդարանական ընտրությունները իրականում այսօր են տեղի ունենում, քանի որ ընթացող ստվերային բոլոր պայմանավորվածությունները հենց դրան են վերաբերում։ Այսօր արդեն սկսված է ոչ պաշտոնապես, բայց խորհրդարանական ընտրությունները եւ ներեցեք ոչ այնքան քարոզարշավը, որքան ընտրություններից հետո տեղի ունենալիք պրոցեսները, որովհետեւ ինչպես նոր սահմանադրությունը ամրագրեց, ընտրություններից հետո պետք է խորհրդարանում նկայուն մեծամասնություն եւ տեղի ունեցողը կարող ենք ասել հենց նկայուն մեծամասնության ձևավորում է եւ այս պրոցեսի իհարկե առաջի փուլը պետք է համաձայնական փոփոխությունները երբ քաղաքական դաշտը պետք է կողմնորոշվեր համաձայնի արդյոք Սերժ Սարգսյանի կողմից խաղի կանոնների փոփոխությանը, իսկ Սերժ Սարգսյանը պետք է կողմնորոշվեր, թե ինչ է վճարում այդ համաձայնության դիմաց։ Ըստ էության կան քաղաքական ուժեր, շրջանակներ, որոնց աշխատանքից և դիրքորոշումից Սերժ Սարգսյանը գոհ է և պատրաստ է ուրեմն դրա դիմաց ոչ միայն վարձահատույց դնել, այլ նաև նրանց դիտարկել որպես ապագա պոտենցիալ դաշնակիցներ։ Եվ դաշնակցությունը 2017-ին հանրապետականի հետ կայուն մեծամասնության այդ գործընկերն է լինելու։ Եթե այլ ֆորս մաժորային իրավիճակներ չլինեն միանշանակ, այսինքն միանշանակ դաշնակցությունը լինելու է 2017 թվականից հետո կոալիցիայի անդամ։ Այն, որ իշխանությունը ստվերային պայմանավորվածություններ ձեռք բերելով պատրաստվում է 2017-ին, ակնհայտ է համարում նաև քաղաքական մեկնաբան Պետրոս Ղազարյանը, վերջինիս փոխանցման ոչ հանրապետականը և ոչ էլ դաշտակցությունը չեն կարողանում բացատրել, թե ինչու են որոշել կոալիցիա կազմել, մնում է ենթադրել, որ ընդամենը տեղի է ունենում քաղաքական գործարք, որից լավ բան սպասելը շատ դժվար է։ Հանրապետականի փոխնախագահը մեկ օր առաջ գցել էր իր լուսանկարը աշխատասենյակի, Եվ ասում եմ, որ տեսեք իմ նոր աշխատասենյակի լուսանկարը, հետո խմբագրեց։ Մի ժամ հետո ինքը հրաժարական տվեց, սա ինչ է նշանակում, նշանակում է, որ այդ կուսակցությունը բանակցություններից տեղյակ չի, նույնիսկ փոխնախագահի մակարդակով։ Այսինքն ռեալ իրանք տեղյակ չեն ինչ է կատարվում, էլու մնաց իմանան ինչու է դա կատարվում։ Դաշնակցությունը ազգանվեր գաղափարներ առաջ քաշում, ազգի փրկության, չգիտեմ, ինքնախարազանվում են, հանուն հայրենիքի, բա թողենք ես երկիրը սենց մնա, ոնց որ ես 5 տարի որ թողել էին ինչ էր եղել, դրանք նորմալ մտածող մարդու համար անբավարարար փաստարկներ են։ Իսկ եթե երկու կողմերը չեն նշում, թե ինչու են նրանք որոշել կոալիցիա կազմել, կոնկրետ որ ոլորտն են բարեփոխելու, այ ինչ չի կարողանում հանրապետականը, որ նրանք կգա եւ կլրացնի դաշնակցությունը, մենք էլ կուրախանանք, ասենք ավելի էֆեկտիվ կլինի։ Եթե այս ռացիոնալ բացատրություններ չկան, ուրեմն մնում է մի ենթադրություն, որ սա քաղաքական գործարք է, որ դաշնակցությունը, հիշում եք, քարյակից դուրս եկավ, չէ, ամեն ինչ արեց, որ ընդդիմությունը չկարողանա մրցակցի իշխանության հետ, սահմանադրական բարեփոխումների ժամանակ ընդրակերտիկ չտեսավ եւ դրա դիմաց ակնհայտ է, որ նրանք հավանաբար պայմանավորվել էին ապագա կոալիցիոն կառավարության շուրջ, հիմա դաշնակցությանը տալիս են պաշտոններ, որպեսզի նա հավելյալ լծակներ եւ գումարներ վաստակի, որպեսզի հաջորդ կոալիցիոն կառավարությունը ավելի ներգրավված լինի։ Թե ինչու Սերժ Սարգսյանը լուսանցքում թողեց Բարգավաճ Հայաստանին, հաշվի առնելով, որ ԲՀԿ-ն նույնպես պաշտպանել էր սահմանադրական փոփոխությունները, կասկածի տակ չէր դրել հանրաքվեի լեգիտիմությունը, Պետրոս Ղազարյանը նշում է, թե ԲՀԿ-ն այլևս հետաքրքիր չէ հանրապետականին, անգամ կասկածելի է, կհաջողվի ԲՀԿ-ին հաղթահարել անհրաժեշտ շեմը եւ 2017-ին հայտնվել խորհրդարանում։ Իշխանությունը Բարգավաճի ստացել է ինչ որ ուզում էր ստանալ, բոլորս գիտենք ինչ ձևով, ինչ գնով, դրա համար հետաքրքիր չի Բարգավաճն էլ այն խմորումները, որ տեղի ունենում Բարգավաճում կուսակցության նախագահի շուրջ, դիրքավորման շուրջ, հա, դրանք գալիս են հենց այն մասին ենթադրում, որ Բարգավաճը չի կարողանում ընդդիմադիր լինել, իշխանությունը նրան չեն ուզում, դրա համար է նման ներքին խմորումների մեջ է հայտնվել։ Այսինքն հայտնվել այնտեղ, որտեղ պետք է հայտնվել նման քաղաքական վարկագծով։ Երբ որ 180 աստիճան դու փոխում ես քո տեսակետները մեկ օրում, երբ որ ընդրա կեղծիկներն ելնում դուրս ես գալիս, ասում ես փայլուն ընտրություն են, դու իշխանությանն էլ պետք չես, դու ընդդիմությանն էլ պետք չես։ Վերլուծաբան Ստեփան Սաֆարյանն էլ նշում է, Սերժ Սարգսյանը դասեր է քաղել 2013 թվականից, երբ քաղաքական ուժերը միավորվելով ստիպեցին իրեն հանձնել կառավարության մի մասը Բարգավաճ Հայաստանին և վարչապետ նշանակել Հովիկ Աբրահամյանին։
Միջդեռ այսօր սվերային գործընթացների շրջանակում հետաքրքիր օպերացիա է տեղի ունենում Աբրահամյանի եւ նրա թիմի շուրջ։ Ըստ վերլուծաբանի դա կարելի է անվանել անգամ օղակ օպերացիա, որի նպատակը Աբրահամյանի դիրքերը թուլացնելն ու նրան հնարավոր գործընկերներից զրկելն է։ Իշխանությունը չի կիսվում Սերժ Սարգսյանի հետ, իշխանությունը կիսվում է իրականում Հովիկ Աբրահամյանի ուրեմն թիմի հետ, թիմի ունեցած իշխանության, այսինքն դաշնակցության հետ այսպես ասած տորգի վճարումը կատարում է Հովիկ Աբրահամյանի թիմակիցների պաշտոնից։ Սաֆարյանի համոզմամբ անհավանական է, որ փոփոխված սահմանադրությամբ ուժեղ լծակներ ունեցող վարչապետի պաշտոնը ստանձնի Հովիկ Աբրահամյանը, քանի որ արդեն իսկ տեսանելի է դառնում, թե 2018-ից հետո ով է լինելու վարչապետ։ Սերժ Սարգսյանի պաշտոնավորման ժամկետը ավարտվի արդեն 2018 թվականին, միգուցե հենց ինքն էլ վերադառնա, այսինքն մենք գործ այո վարչապետի պաշտոնով, այսինքն մենք կունենանք երկու ֆիգուր, մեկը ով տեղապահ վարչապետի պաշտոնի ժամանակավոր մինչև 2018 թվականը, եւ մենք կունենանք նաեւ մեկ այլ նոր դերակատար, ով այսպես ասած կգլխավորի ուրեմն հանրապետական կուսակցության ցուցակը, բայց առավելապես հավակնելով արդեն խորհրդանշական գործառույթներ կատարող նախագահի պաշտոնը։